Եթե կար հանցանքի տարր, թող 2 տարի առաջ։ Ինչու 2 տարի առաջ չարեցին եւ այս փուլում արեցին, ըստ ձեզ պատճառը ո՞րն է։ Պատճառը, ուրեմն, Արցախի վերջնական հանձնումից հետո գործող իշխանությունների վախերն են Սրբազանի նկատմամբ։ Սրբազանը, դուք ինքներդ գիտեք, շատ կրթված է, բավական լավ տիրապետում է քաղաքագիտական վերլուծության այդ հմտությունները ունի, քաղաքագիտական վերլուծություններ շատ լավ անում է, ունի, այսպես ասած, զանգված, որը իրեն ուշի-ուշով հետևում է, ինքը հարգված է եւ մեխանիկորեն ընդդիմադիր է։ Ամենակարևորը այս իշխանությունների թիվ 1 խնդիրը մարդկանց ընդդիմադիր լինելն է։ Եվ իրենք ամեն ձևաչափ օգտագործում են ընդդիմադիրներին պատժելու, ընդդիմադիրների բերանը փակելու, ընդդիմադիրների խնդիրներ ստեղծելու համար։ Սա է խնդիրը։ Եվ հիմա Սրբազանին նստեցնելը այս պահին նպատակ ունի նրան մեկուսացման մեջ պահել մինչև 2026 թվականի ընտրությունները։